Ամեն ինչ գնաց այն սցենարով, ինչ պլանավոր լինք, մենակ գոլը շուտ ընդունեցինք։ Վերջում ունենք շանսեր Վահանի խփածը, եթե դարպասածողին չկպներ, կմտներ ու 1-1-ը մեզ համար դրական արդյունք կլիներ, բայց ամենայն դեպս լավ ֆուտբոլ խաղացինք, ամեն ինչ նորմալ էր, էլի։ Արդեն իրար հասկանում ենք, ամենքս հասկանում ենք իրար, մարզիչը արդեն պարամունքներով ճիշտ կազմակերպում է ամեն ինչ, ու դրա շնորհիվ է, որ որակական աչքա, տեսակ իտալյաների ինչ թիմեր, շատ գրագետ թիմեր, բայց մենք էլ ունենք շանսեր մի հատ առաջի տայմին, չէ, չնայած առաջի տայմին 2 հատ, մի հատ երկրորդ տայմի վերջում, դե համենայն դեպս պարտվեցինք, այդքան էլի։ Ուզում էի պասով շարունակեի գրողը, բայց հետո տեսա, որ դարպասը պահ առաջ էր, եթե համոզված եմ 2 հպումով լիներ, երրորդը չկպնեի, հաստատ գոլ կլիներ, չէր ասնի դարպասը պահ։ Չէ, արդեն դարպասը պահ արդեն զգուշ։